Բարև սիրելի հետևորդներ, էն հսե մեր բխչան տանդորնը քաղալում, էնա լցած, սա հանդիսանում է որպես բեն էլի մոլախոտ, սա աղենային պամիդոր են, խիարին արակները լցված, որտեղ շատ թորեր է եկալ, շատ է տանդորնը։ Վերջը որոշամ համստի սարին տեղը մեր բխչում նստիմ հնդրի, համ ծզնոց զրուցեմ։ Դեստի հիշենում մեր թաղին պարալ կնանեքը հերսի բիբին, աստղիկ տոտան պենը, վեշտի տուստայս լալ հնդրի ես, կամ օրինակ ավելի շատ էս օրերին ես հիշում վեր նենեն լալ դի պիներավը պիրի ես, են կութերավը, մուքե կողքրն նստայս կլալ էդ նենեն իրոց քեմեգնայիս հնդրիս։ Մեհենք Ստիվին պատմություն եմ ուզում ձեզ պատմիմ, թա հունցն ինձ առանց ինձ ամուսնացրավ։ Էդ էլ ա շատ հետաքրքիր պատմություն։ Ուրեմն ես վեր Գորիս առաջի կուրսս, ես вообще կամ չում, համ գործարիմ, համ էլ ստի եշիմ զրուցել, մաններեսին քյուրամ գործ չունա, լավ չի գործնա։ Առաջի կուրսս վեր ավարտալում, ու уже վերջերում մզասավ վեր մս տնան որպես շինարական ջոկատ, մեղրի պահածոների գործարան։ Մինչև էդ էլ մեր թաղան գնչում, թա Հրանուշը, թա Հուպը, մի սա Վիրաստարան մեղրի պահածոների գործարան պեն։ Սի շինարական ջոկատ մինամ սա ինչքան լավ ալալ, ինչքան հետաքրքիր ալալ, ապրալն դող էդ կյանք հաստի պատմալալ, ինձ դե տայլել եմ մին կինո։ Ոզամ ես էլ մասնակցիմ դիպիներին, վերջ առաջի կուրսից հետո մզասան վեր մստնան մեղրի պահածոների գործարան, մինամ էլ գործանիկ։ Վայ, այնքան ուրախացալում, ինչքան ինձ դե լավ ալալ։ Շենում ախր, ինչ ես տեսնում, օժմս լի մի տեղ դուսկյաս, մի պեն տեսնաս։ Դե ես էլ հիշեցնի վեր, ես են լան նշանված այդ վախտը։ Նշանվածում լալ, ու հունց հատրա վերախրը Գորիս քինիս ընկլալ, դի են հանրակացան են շենքյան կշնայս կլա քինիս։ Վենը քաղաքեն կենտրոնան դղան փոշտավ խուսեիս, լիտին կլա յուրնատ խուսեիս, կամ էլ հազվադեպ մի եկող քինողավ նամակը կլա ղրկեիս յուր իրա։ Հունց հատրա վերջ է, իմ նշանածս գիտացալա վեր, պիտի քինիմ, պեն, շինջոկատ։ Դա ես շատ ում լի ուզել։ Մենք դե վերջը, այդ օրերից մի օր տեսնում, հացի հենց այդ օրերին ա հունիսի վերջերն ա, քննություններս ուժը պետք ա պրծնիմ, ու տղատ էլ քինիկ շինջոկատ լի։ Դան հետո էլի քինիմ շենը, արձակուրդս էլ է որոշ ժամանակ մինամ ես ընդեղ հասկացնիմ կամ երկրորդ կուրսս։ Մեհենք Էդի օրերից մի օր կակրազն քննությունս էսը պրծնելու երայմ, իմ ամուսնուս քեռին մեր սիրելի Համիկ դադայի իրա մաշինավը կյամա Գորիս են վխտեն ախրը ճանապարհը էցալալ կյամա Գորիս են վխտել էլ ամեն քինողա կյողա ոգտվան են լի ծնողն է մի պեն աղարկա մեհենք տսամ Համիկ դադա ինձ դե կուճիստի պենա պերա վեշա պերա հանրակացարան ինձ տվալ պեցումնա տսալ տսալ իմ զաքսես թողտը առանց ինձ ինձ պսակած ինձ զաքսավ անցկցրած օրն էլ հիշում հունիսի 28-ին վերջը տռան առանց ինձ ինձ պսակած մչև էդ էլ ես իմ նշնած ես նա տի զրուցնեիս տի զրուցն կրա լհենդի զրույց հիմա չեմ ասալում ինձ դե այնքան դիժեր ա տա հասկանալու ընդունելը վեր օրինակ մարդը սաղ կյանքը 20 տարի օրինակ ասենք իմ ազգանումովս Բաղրյան քեցալում ոնց կարող է ես մարդուկի մեկ դառնամ Սարգսյան չնայած ես դեմ չում վեր ախր ամուսնանումս դիա օրենքը ամուսնու ազգանու երուսում պրոստ էլ է զրույց ըրալում լի մենք վեր առանց ինձ հատե տի պսակալում դե իհարկե ես ջղայնացան վեր այդ նշանածս գիտացալա վեր հու վեր պսակվածա նրանց տանում չն շինջոկատ փաստորեն ինքը հատետի առանց ինձ ասել առանց պեն հատետի ինձ պսակալ ինձ ղարկալ ես կարծում չում ինքը տի անձնավորություն չի լի օրինակ ասենք առանց ինձ ինչ որ մի պեն ստի դեմ ինձ մի պեն անե ինքը հնարավոր է ինքը ստի ամտածամ չէ մեկ ես կի խոսալ չում հարցրալ չում տասամ պետք է ոնց աստի ստացալ ես ստի մտածում վեր երևի ինքը մտածալ թա կարող է դա ինձ դե դիժերինի կարող է ես ուզի իս չինիմ հատե այդ պեն էլի քինիմ գործանիմ որովհետև դի այն Ռաշիդ ստի աղջուգործան չում լիլա ես հավանական ինքը դիա մտածա վեր ինքը դրանամ ինձ քմեգ արա վեր ես քինի վեր դղ չչարվիմ բայց ես ախր շատ ում ուզել հատե այդ մի պենու գոնե հիշալա վեր այդ թողտը ղարկալա այդ զաքսեն թողտը ուրեմն ես վերասամ ես պատկերացում չում ազգանում ոնց փողեն պեն հետո չէ վեր ես իմ պապուս հինգ խոցան ախ ախր իրեք քուր մինչև ինձ, մինն էլ ես, հետո ես չորրորդ աղջիկն եմ լի։ Վերջը, բայց իմ պապուս ազգանումը կրող առաջի խոխան ես, որովհետև այն տարիներին իլալա պեն, որովհետև այն տարիներին, պապաս պսակված տարիներին մամուս նահատ իրանք զագսան ցած չեն ելել։ Դրա հետ էլ խոխը քը մորս, իմ իրեք մած քուրս մորս ազգանունն էլի կրում։ Ես ում վեր իմ ծնված թվականից դի որոշում ալա վեր այդ մարդը այդ խին պրիզնատանում ազգանումը տամ։ Ու դի ասալ, մի ասամ, ես կոզին պապուս ազգանումը ցել մնա ինձ վրա։ Գոնե լա վեր առանց ինձ պսակ ալում, լա հա պես մնա տսա իմ ազգանումս թողած ինձ վրա։ Միջը որս էլ ես իմ ազգանումս մնացալա ինձ վրա։ Դրա հետ է շատ չում կզնվալ, շատ չում ջղայնացավ վեր, այոց ինձ պսակ ալում։ Հա դե հետաքրքիր պատմություն է, սիրելի հետևորդներ։ Ուզում ծոստանի մենք էլ նահաշտամ մեր վիշնին։ Ստի լավ երակալան։ Այսա քաղլան տանի պատար կամպոտի փիմ։ Այդ համին ինձ, առանց ինձ, ինձ նահատ պսակվող մարդս, ամուսինս, հանցը խմե շատ սիրում ա, վաշենք կամպոտն է, իմ սկեսոր էլ միշտ զրղզղանը մի փիիս, հանցը էր խոխիկե խմին, դա հատե ես եմ աննան հանցը խմին, որ սիրելի հետևորդներ, բոլորիդ լավ օր եմ ցանկանում։